Rakatın pansumunun Yerevan'ı kırkesi tanıran kar, sosu Petrosyan mi at arta çınır bir teva vuras, ma basıra nara çık plan kabere. Tezer ubat. Ardından hele, yelütüm anamasın kosem, bak mi hart sonuzum ta. Tanrapes, pasta bana kan, nev ambastan yalneri, şırcanım şat hayt niye. Yerpor verakın iş dataranu, Գործը մակագրվել է Արմեն Դանելյան անունով դատավորի վրա շատ հաճախ փաստաբանները նաև անբաստանյալները ովքեր բողոք են ներկայացրել ուղղակի չեն էլ հետարքրվել թե վերաքննիչ դատարանում դատավոր Արմեն Դանելյանը ինչ որոշում է կայացնելու ըստ ձեզ ի՞նչն է պատճառը որ ի սկզբանե դատավոր Արմեն Դանելյանի մակագրված քրեական գործերի հետ կապած, բողոքների հետ կապած, փաստաբանները արդեն ի սկզբանե կանխորոշված են համարել, թե ինչ որոշում է կայացնելու դատավոր Արմեն Դանելյանը։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մանուկյան։ Իմ ընկալմամբ նաև հարցը դիտարկվում է ըստ ձեր հնչեցրածի ինձ քննադատելու համատեքստում։ Ճիշտ եմ ընկալել արդյոք, ուղղակի հստակեցնելու առն Շնորհակալություն։ Եթե թույլ տաք, ես փորձեմ ձեր հարցին պատասխանել։ Ինչ վերաբերվում է իմ հասցեին հնչեցված քննադատություններին, վարկանիշի հետ կապված դատողություններին եւ այլն, նախ հարկեմ համարում ընդգծել, որ ես բավականին մեծ պատասխանատվությամբ եմ վերաբերվում ցանկացած քննադատության։ Սակայն պետք է նշեմ, որ քննադատությունը ըստ իս պետք է լինի առողջ։ Քննադատության վերաբերյալ դատողությունները պետք է հնչեցվեն անկողմնակալ եւ քիչ թե շատ օբյեկտիվ դիտորդի համատեքստում։ Բացի այդ, քննադատության վերաբերյալ ներառված բաղադրիչների վերաբերյալ քիչ թե շատ օբյեկտիվ դատողություն անելու, գնահատական դատողություն անելու համար երևի թե անհրաժեշտ է նաեւ հարցին անդրադառնալ խնդրո առարկային առնչվող բոլոր փաստական հանգամանքների, եթե դա հնարավոր է, եւ դրանում ներառված բաղադրիչների վերլուծության եւ գնահատման համատեքստում։ Թերևս աշկան է։ Իհարկե ես կարող եմ ավելի լայն ծավալով, ավելի մեծ խորությամբ հարցին անդրադառնալ, բայց նաեւ ես ունեմ վարկագծի կանոններում մնալու խնդիր, այդ իսկ պատճառով երևի թե որևէ այլ տեսակետ այդ հարցի առնչությամբ չեմ հայտնի, շնորհակալություն։ Արձագանք։ Շատ հայտնի այդ վարկանիշների հետ կապած ես ասացի, դուք ասացիք, երևի նկատունանալով։ Ներեցեք ձեզ ընդհատեմ, ես ձեր հարցին պատասխանեմ։ Պարոն Դանելյան, մի ընդհատեք, խնդրում եմ, ժամավորն է խոսում։ Համեցեք, պարոն Մանուկյան։ Պարոն Դանելյան, խոսում եմ, վարկանիշ հետ կապած դուք ասացիք, ես ասացի, երևի նկատունանալով, որ գործընկերներիցս կարող է հիշեցնեն այն վարկանիշը, որ ունեք ընդհանուր դատական համակարգում։ Երկրորդ հարցը, դատավոր, որը կայացնում է, արձակում է վճիռ, հետո պարզվում է, որ դա հակասահմանադրական է, սահմանադրական դատարանը հակառակ որոշումն է արձակում, ըստ ձեզ այդ դատավորի հետագա գործողությունները ինչպիսին պետք է լինեն։ Շնորհակալություն հարցի համար։ Հարցը դուք հնչեցրիք վերացական տեսանկյունից, ընդհանրական ես էլ կփորձեմ այդ տեսանկյունից մոտենալ, ինչ վերաբերվում է դատական ակտ կայացնելուն, եթե նկատի ունեք իմ կողմից կայացված դատական ակտերին կամ դատական ակտին, այդ թվում նաև ես տողատակում զգացի, որ կոնկրետ գործ եք մատնանշում, ես զերս կմնամ որևէ դատողություն անելուց, դարձյալ մնալով իմ վարկագծի կանոններով, միայն ուղղակի կարող եմ ասել, որ եթե ես դատական ակտ եմ կայացրել, հիշել դատական ակտը մաչելի է հանրությանը, և ելնելով իմ վարկագծի կանոններում մնալու նկատառումներից, թերևս այլ տեսակետ չեմ հայտնի, շնորհակալություն։